Ավակ սերնդի մեր քաղաքացիները հավանաբար հիշում են Հանրապետության առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանի հայտնի խոսքը. «Սերգո ջան, դու ավելի լավ ես ապրելու, քանի դեռ Ղարաբաղի հարցը լուծված չէ»։ Նոր սերնդի մեր երիտասարդներին ուղղակի բացատրեմ, որ խոսքը այն տարիներին հայտնի հեռուստալարագրող Սերգո Երիցյանի մասին էր, ով առաջին նախագահ Տեր-Պետրոսյանին հարցեր ուղել, թե արդյոք հնարավոր է, որ մեր քաղաքացիները ապրեն ավելի լավ, քանի դեռ Ղարաբաղյան խնդիրը կարգավորված չէ։ Հանուն ճշմարտության ասենք, որ Տեր-Պետրոսյանը այդ խոսքերը ասելիս նկատի ուներ այն պարզ հանգամանքը, որ մեր համեստ հնարավորության սահմաններում, բյուջետային ֆինանսական հնարավորության սահմաններում մենք պարտավոր ենք առաջնահանություն տալ մեր պաշտպանությանն ու անվտանգությանը, ուստի և մեր միջոցների մեծ մասը կամ նկատելի մասը ուղղել այդ խնդիրների լուծմանը։ Ու նաև երկրորդը, որ քանի դեռ պատերազմով Ղարաբաղյան խնդրով պայմանավորված փակ են Հայաստանի սահմանները, հետևաբար նաև նվազ են Հայաստանի տնտեսական զարգացման, հետևաբար նաև քաղաքացու բարեկեցության ապագայի հնարավորությունները։ Մի կողմ թողնենք նաև Տեր-Պետրոսյանի նախագահության հաջորդ շրջանում տնտեսական աճի մեր արձանագրած ցուցանիշները, որոշ դեպքերում նաև երկնիշ, որի արդյունքում քաղաքացիները սկսեցին ավելի շատ փող վաստակել և ավելի լավ ապրել, բայց փաստը մնում է փաստ, որ Լևոն Տեր-Պետրոսյանի ամենաոխերի մաշակերտներից մեկը Նիկոլ Փաշինյանը այսօր արդեն շուրջ 3 տարի իշխանության է, նա հանձնել է ամենածանր տարբերակով, ամենամեծ գինը վճարելով հանձնել է Արցախը, բայց դրա արդյունքում մեր քաղաքացիները սկսել են ոչ թե ավելի լավ ապրել, այլ սկսել են ապրել ավելի վատ։ Եվ անցած շաբաթ մեր ներկայացրած տվյալները վիճակագրական, թե ինչքանով ու ինչպես են թանկացել օրինակ առաջին անհրաժեշտության ապրանքները, խոսում ինչպես են նվազել մեր քաղաքացիների եկամուտները, խոսում են այն մասին, որ իրականում այդ առումով ակնկալիք ունեցած քաղաքացիների հույսերը չեն արդարանում։ Եվ սա այն պատկերն է, որի առջև մենք այսօր գտնվում ենք բոլորս։ Նույնը վերաբերում է նաև տնտեսական բոլոր ուղություններով մեր ունեցած ցուցանիշներին, տնտեսական ակտիվության ցուցանիշների կամ տնտեսական աճի, որը մեր պարագայում նվազել է, արտաքին առևտրաշրջանառության ցուցանիշները բացասական միտում ունեն։ Առաջին անհրաժեշտության ապրանքների մասին մենք անցած շաբաթ խոսեցինք, նույնը վերաբերում է մեր սպառած գազի և էլեկտրաէներգիայի դիմաց մեր կատարած վճարելի կամ կոմունալ ծառայությունների վճարներին։ Իմիջայլոց կառավարությունը հայտարարվեց, որ նախատեսում է ավելացված արժեքի հարկով չհարկվող երկու մեր ժողովրդի համար այնպիսի կարևոր ոլորտ, ինչպիսին առողջապահությունն է և կրթությունն է, հանել այդ ուրեմն շարքից, որի արդյունքում մեծ հավանականությամբ առնվազն 20%-ով ևս կբարձրանան կրթության, այսինքն ուսման վարձերը և առողջապահական, ուրեմն առողջապահական ծառայությունները։ Ստացվում է համաձայնվեք չափազանց պարադոքսալ պատկեր, որ անգամ Արցախ հանձնելով մեր քաղաքացիները սկսել են ավելի վատ ապրել, և այդ դինամիկան, որում այսօր գտնվում է մեր երկիրը, մեզ ոչինչ լավ չի խոստանում։ Կան պատկերներ, որոնք մարդկանց հիշողությունից անհնար է ջնջել, և այդ պատկերները երբեմն այնքան խոսուն են, որ ավելի շատ տեղեկատվություն են փոխանցում, քան 1000 բառ ու նախադասություն։ Երկու օր առաջ օդանավակայանում այն, ինչ մենք տեսանք, այդ պատկերներից մեկն էր, որը մեզ հիշեցնում էր աղետի գոտուց մարդկանց զանգվածային էվակուացիա։ Խոսում են քաղաքացիները, մեկը ասում էր, որ վաճառել է իր կովը, գնել է դեպի Ռուսաստան մեկնելու տոմս, երկրորդ ասում էր վաճառել է ավտոմեքենան, երրորդ ուղղակի ասում էր, որ պարտկով է ձեր բերել այդ փողը։ Ահա այսպիսի տխուր պատկեր։ Հիշում եք, Նիկոլ Փաշինյանը ասում էր, որ ինքը ունի կախարդական փայտիկ, և մենք բոլորս ստերության տեսնում ենք Նիկոլ Փաշինյանական այդ կախարդական փայտիկի արդյունքը։ Հայրենիքից րոպե առաջ էվակուացվելու ցանկություն ունեցող 100,000-ավոր քաղաքացիներ, սոցիալ-տնտեսական կոլապսի շեմին հայտնված պետություն և իրավիճակ, որտեղ մեր քաղաքացիները շատ-շատերը ցավոք սրտի արդեն այս իրավիճակում որևէ հույս չեն կապում, իրենց ապագան չեն պատկերացնում մեր պետությունում։ Այսպիսին է պատկերը։ Սամվել, դու նշեցիր կախարդական փայտիկ, պետք է ասեմ, որ
այդ կախարդական փայտիկը աշխատեց, Ղարաբաղյան հարցը կարծես թե լուծվեց չակերտավոր, բայց այդ լուծման արդյունքում մենք սկսեցինք ոչ թե լավ ապրել, այլ ավելի վատ ենք ապրում եւ որ ամենասարսափելին է բարեկեցության մակարդակը գնալով անկում է ապրում։ Նախորդ շաբաթ մենք խոսեցինք Պարենի մասին եւ տեսանք թե ինչպես է Պարենը մտերքի գները աճել։ Այսօր կկամենայինք խոսել կոմունալ ծառայությունների մասին, որոնց ցակագները եւս նախորդ տարի աճել են, եւ եթե հիշում եք, մենք խոսեցինք նաեւ, որ եկամուտները ոչ միայն չեն աճել, այլև նվազել են։ Այսօր կխոսենք գազի եւ էլեկտրաէներգիայի ցակագների մասին եւ կտեսնենք թե ինչպես են դրանք աճել եւ ինչ միտումներ կան, ինչպիսի վարկ կունենան ընթացիկ տարվա ընթացքում։ Նախասեմ, որ Մոսկովյան բնական մենաշնորհների ինստիտուտի գնահատականներով Երևան քաղաքում կոմունալ ծառայությունների միջին արժեքը ամսական կազմում է 25-ից 30 000 դրամ եւ այս ցուցանիշով մենք զիջում ենք Եվրասիական տնտեսական միության տարածքում միայն Մոսկվա քաղաքին։ Մնացած բոլոր քաղաքներից Երևանը շատ ավելի թանկ է այս առումով եւ սա 2020 թվականի հունիսի գնահատականներն են։ Դրանից հետո մեզ մոտ թանկացել է եւ գազը եւ էլեկտրաէներգիան։ Գազի ցակագինը, թեև հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը իր հաղորդագրությամբ նշեց, որ բնակիչների համար չի թանկացել, բայց իրականության մեջ, այո, իսկապես անհատ սպառողների, տնային տնտեսությունների համար եւ սոցիալապես անապահով ընտանիքների համար գազի ցակագինը չի թանկացել, փոխարենը թանկացել է գազամատակարարման ոլորտում խոշորագույն սպառողների, որոնք ընդհանուր առմամբ սպառում են Հայաստանում գազի մոտ 60%-ը, այն նրանց համար գինը ոչ միայն թանկացել է, այլ եթե հիշում եք, սահմանված է ամերիկյան դոլարով եւ դոլարի յուրաքանչյուր թակասման հետևանքով այդ ցակագինը գնալով թանկանում է։ Որպեսի հասկանանք, որ մենք բոլորս ենք վճարում այդ թանկացումների համար, մենք ցուցադրել ենք որոշ ապրանքատեսակներ եւ ցույց ենք տվել, թե որքան է այդ ապրանքատեսակների ինքնարժեքի մեջ, գնի մեջ, գազի, այսպես ասած, մասնաբաժինը։ Այստեղ դուք կտեսնեք, որ ջերմային տնտեսություններով, տրանսպորտում, շինարարության ոլորտում ցեմենտը կամ նույնիսկ հացը եւ հացամտերքը թանկանալու են այն պարզ պատճառով, որովհետեւ թանկացել է գազը։ Հավանաբար գազի թանկացման հետևանք ազդեցությունը ամենալավը զգացել են վարորդները, ովքեր ամենօրյա ռեժիմով օգտվում են բնական սեղված գազից, այսպես կոչված գազալիսկավորման կայաններում։ Նրանք լավ հիշում են, որ անցած 2 տարիների ընթացքում սեղված գազի գինը Հայաստանում թանկացել է 3 անգամ։ Առաջին անգամ, երբ գազը սկսվեց խորանարդ մետրի փոխարեն վաճառվել կիլոգրամով, երկրորդ անգամ անցած տարվա ամռանը, երբ հանրային ծառայությունների կառավարման հանձնաժողովը թանկացրեց բարձրացրեց գազի ցակագինը, եւ երրորդ անգամ դեկտեմբեր ամսին, երբ ամերիկյան դոլարի թանկացման հետևանքով գազալցակայանները կրկին բարձրացրեցին ցակագինը։ Պետք է ասել, որ այդ ցակագինը առայժմ կայուն չի լինելու, որովհետև ցակագինի վրա ազդող գործոններից կարևորներից մեկը ներգրման գինն է, եւ ակնկալվում է, որ այս տարվա ընթացքում Ռուսաստանի Դաշնությունը հայտ կներկայացնի Հայաստան առաքվող գազի ցակագինը վերանայելու համար, որովհետև $165 գինը կապված է Ռուսաստանի Դաշնության Օրենբուրգի մարզի ներքին ցակագինի հետ, որ անցած 2 տարիների ընթացքում 2 անգամ բարձրացել է։ Եվ կա փորձագետների մոտ կարծիք, որ Ռուսաստանը գինը չի վերանայել քաղաքական դերձապատճառներով, որոնք այս տարի այլևս ազդեցիկ չեն լինելու։ Եվ բնականաբար գազի ցակագինի բարձրացման հետևանքով բարձրացավ նաև էլեկտրաէներգիայի հոսանքի գինը, որովհետև Հայաստանում արտադրվող էլեկտրաէներգիայի մոտ 1/3-ը արտադրվում է ջերմային կայաններում, որտեղ եւ օգտագործվում է հիմնականում բնական գազ։ Սրան պետք է ավելացնել նաեւ ամերիկյան դոլարի թանկացումը, որն իր հերթին ազդեցություն է ունենում ոչ միայն ջերմակայաններում սպառվող գազի վրա, այլև հիդրոէլեկտրակայաններում, առաջնահերթին փոքր հիդրոէլեկտրակայաններում, ամորտիզացիոն ծախսերի պահպանման եւ շահագործման ծախսերի վրա, քանի որ այդ հեկերի մեծ մասը ունեն պարտավորություններ ամերիկյան դոլարով եւ տարվա ընթացքում ստիպված են լինելու բարձրացնել ցակագները։ Եվ ամենակարևոր երկու գործոնները՝ ատոմակայանը, որ տալիս է Հայաստանում սպառվող էլեկտրաէներգիայի 1/3-ը 2021 թվականին 141 օրով կանգնելու է, այսինքն մենք չենք ունենալու Հայաստանում արտադրվող ամենաէժան հոսանքը մոտ 4 ամիս,
Եվ պատերազմի անմիջական հետևանքը Ղարաբաղյան պատերազմում արձանագրված արդյունքների հետևանքով մենք Արցախի 36 հեկերից 31-ը կամ 32-ը պարզապես փոխանցել ենք Ադրբեջանի, որտեղ դրան գտնվում էին հիմնականում Քաշաթաղի եւ Քարվաճարի շրջաններում, ինչի արդյունքում մոտ 330 միլիոն կիլովատժամ հոսանք քիչ ենք ստանալու։ Արդյունքում այս բոլոր գործոններն ազդեցին սակագնի վրա եւ հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը անցած տարվա դեկտեմբերի 28-ին հենց նոր տարվա նախաշեմին վերանայեց սակագին եւ հունվարի 1-ից մենք ստիպված ենք լինելու ավելի բարձր գին վճարել հոսանքի համար։ Կրկին խոսքը չի վերաբերվում տնային տնտեսություններին միջև 400 կիլովատ հոսանք օգտագործող սպառողներին, բայց բոլոր դեպքերում հոսանքի պարագայում ևս այդ ծառայությունը ընդգրկված է մեր կողմից սպառվող մնացած բոլոր ապրանքների եւ ծառայությունների գեների մեջ, եւ մենք ստիպված ենք լինելու ամբողջ հանրությամբ վճարել այս թանկացման համար։ Եվ եթե մենք նայենք գրաֆիկին, ապա կտեսնենք, որ նախորդ տարվա հունվարի համեմատ այս տարվա հունվարին գազի գինը թանկացել է 4.6%-ով, իսկ հոսանքի գինը կրկին 5-ից ավել տոկոսով։ Եվ ամենավատը կրկնում եմ այն է, որ 2021 թվականի ընթացքում մենք ստիպված ենք լինելու կրկին վերանայել, կամ հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը ստիպված է լինելու կրկին վերանայել այս երկու ծառայությունների սակագները, ըստ որում հնարավոր է նաև ջրի եւ մնացած բոլոր բնական մենաշնորհների սակագները վերանայել։ Եվ վերջում պետք է ավելացնել, որ այս տարի նաև մենք վճարելու ենք գույքահարկ, ինչը մինչև այժմ չէինք վճարում, քանի որ կառավարության համապատասխան նախկին որոշումների արդյունքում մինչև 3 միլիոն դրամ կադաստրային արժեք ունեցող գույքի համար չէինք վճարում, իսկ այս տարվանից սկսած գույքը այլևս գնահատվելու է շուկայականին մոտարկված արժեքով, եւ մեր քաղաքացիների ճնշող մեծամասնությունը կամ գրեթե բոլորը ստիպված ենք լինելու վճարել նաև գույքահարկ։ Այսպիսով, բարենից բացի մեր ընտանեկան բյուջեում ամենամեծ ծախս ենթադրող կոմունալ ծառայությունների համար մենք ընթացիկ տարում վճարելու ենք շատ ավելի շատ, քան նախորդ բոլոր տարիներին։ Ահա Փաշինյանական կախարդական փայտիկը։ Տարիներով դու քաղաքացիներին ասում ես, համոզում ես, որ գիտեք, դու գազի համար վճարում եք բարձր գին, որովհետև ինչ որ օլիգարխներ այդ գազը վերցնում վաճառում են իրենց գազալծակայման կայաններում եւ դրա համար չեն վճարում հայ գազպրոմին, մեր հայկական գազային ընկերությանը, եւ երկրորդ, իշխանությունները այնքան ապիկար են, որ չեն կարողանում լավ բանակցել ռուսական իշխանությունների հետ, որ իբրև ռազմավարական դաշնակիցներ շատ ավելի ցածր գնով ներմուծենք մեր գազը, այդ դրա արդյունքում է, սիրելի քաղաքացիներ, որ դուք գազի համար վճարում եք բարձր գին, եւ կախարդական փայտիկը, գալիս է իշխանության, դրա արդյունքում բարձրանում են գազի հոսանքի եւ մնացած բոլոր առաջին անհրաժեշտության նաեւ ապրանքների գները, սկսելու ենք վճարել ավելի շատ գույքահարկ, կրթության եւ առողջապահության ոլորտում մեծ հավանականությամբ եւս 20% հանոց թանկացումներ կլինեն, այսինքն քաղաքացին սոցիալական բերի տակ գնալով ավելի ճկռում է, քանի որ դատարկվում է գրպանները, կրճատվում են աշխատատեղերը, չեն ավելանում աշխատավարձերը, ահա կախարդական, Փաշինյանական, իսկապես էլ հմայիչ փայտիկ։ Բայց դրան զուգահեռ իհարկե Նիկոլ Փաշինյանի կինը չի հասնում մեկ ոտքը դուրս տնել Մոսկվայի ինքնատիրից, երբ մյուս ոտքը հայտնվում է Լոս Անջելես մեկնող ինքնատիրում, եւ մյուս կողմից միայն 20 թվականին 441 միլիոն դրամ իբրև պարգևավճար բաժանվում է կառավարության աշխատակազմին, այսինքն նրանց, ովքեր Փաշինյանի ենթակայությամբ են աշխատում Հանրապետության հրապարակի շենքում։ Հանուն ճշմարտության, Նիկոլ Փաշինյանի ես որևէ աջակից չեմ տեսել, որ ինքը անկեղծ չլինի իր հետ։ Ինչի նկատի ունեմ։ Երբ Նիկոլ Փաշինյանին աջակցող մեր քաղաքացիները փաստարկներ են բերում, թե ինչու են աջակցում Նիկոլ Փաշինյանին, նրանցից եւ ոչ մեկը իբրև փաստարկ չի բերում այն տրամաբանական գործոնը, որը թվում է, թե պետք է լիներ առաջնային, որ աջակցում են Նիկոլ Փաշինյանին, քանի որ վերջինս արդյունավետ կառավարում է պետությունը կամ կարող է խոստանալ շատ ավելի լավ ապագա։ Բոլոր տեսակի խոսակցությունները այդ առումով տանում են դեպի անցյալ, եւ հենց խոսակցությունը տեղափոխվում է ապագա, խոսք է գնում ապագայի մասին,
ապա այստեղ Նիկոլ Փաշինյանը իսկապես ու հանկեղծորեն անգամ իր աջակիցների, անգամ իր թիմակից պատգամավորների մտքերում եւ խոսքերում ուղակի գոյություն չունի։ Բայց փաստը մնում է փաստ, որ Նիկոլ Փաշինյանը գալով իշխանության շատ գեղեցիկ ու քաղցր խոսքեր շռայլելով այսօր արդեն իրենց գազի եւ սպառած լույսի դիմաց վճարելու անհնարինության առջև կանգնած քաղաքացիներին նախ թալանեց մեր ժողովրդի հոգիները, գողանալով նրանից հաղթանակը, գողանալով նրանցից անցյալի հիշողությունը, իսկ հիմա նա անցել է մինչև վերջ թալանելու մեր առանց այդ էլ կիսադատար գրպաններ ունեցող քաղաքացիների գրպանները։ Անկեղծ եղեք եւ մի խապեք ինքներդ ձեզ։ Ձեզ համար ատելի օլիգարխների գրպանները լիքն են այսօր նույնքան, որքան լիքն էին նախկինում։ Այդ պարզ ու միջին վիճակագրական Հայաստանցու գրպանն ու ստամոքսն է, որ գնալով դատարկվում ու դատարկվում է։